Ուցունինսուն Եվ ծխելու հետևանքով կարող եք ասել էլ ինչ քաղցկեղներ են, ինչ տեսակի քաղցկեղներ են առաջանում, եթե ոչ քաղցկեղներ, ինչ հիվանդություններ։ Ոտի քաղցկեղներ, դա ստամոքսի, ստամոքսային ինտերակտի, բայց ոչ միայն ռուսները առաջացնում, մենք առաջերդին և սիրտանոթային համակարգի վրա ազդում աղմուկների և սխմացությունը փոխում է տոնուսը և այլ կարող է առաջացնել և ինֆարկտի բերի և ինսուլտի։ Եվ իհարկե ստամոքս արեքային տրակտի ուրիշ հիվանդությունների կարող է բերել, գաստրիտների, դիսբակտերիոզի և այլ։ Եվ դա հիմնական տղամարդկանց մոտ, թե կան նաև կանայք։ Ամեն դեպքում մարդիկ շատ են ծխում, և եթե ծխում են, քանակով են շատ ծխում։ Ամեն դեպքում ես որպես ուսկաբան քիմիաթերապևտ ես դեպքում, ինչքան թոքիկ ասկեղով հիվանդ եմ ունեցել, առաջի արցերից արցել եմ, այո, ծխել են, շատ են ծխել, նորեն թողել, բայց արդեն ուշ են։ Մենք դժվարանում ենք բերել, կյանքը երկարացնում ենք, բայց ուշացած քաղցկեղը լիովին բուժել են առավոտ չի արդեն։